Кристаллайн, Համով ջուր, պատմական աղբյուրից. Ինչ հարցեր էին քննարկվում այս իրավիճակի վերաբերյալ, Հայաստանի ներկա վիճակի վերաբերյալ, Ռոբերտ Քոչարյանը ինչ էր ասում և լուծումներ առաջարկում էր, ինչ որ առաջարկություններ կային։ Ես վստահ եմ, դուք հետևել եք այս հանդիպման անոնսին, որտեղ որ նշված է, ՍԱՓԱԿ քննարկում է, իսկ ես այդ իրավասությունը չունեմ ներսում քննարկվելիք այս պահին բացեմ հանրության առջև, առաջիկայում կլինի ասուլիս, վստահ եմ, դուք կարողանաք ձեր հարցերը անձամբ նախագահին ուղղել։ Ձեր թիմակիցներն են պարզապես եկել, թե կան քաղաքացիներ, որոնք չեն հարում ոչ մի կուսակցության, որ այս պահին ներկայացված Հայաստան դաշնքում։ Ես ներկաներին բոլորին անձամբ չեմ ճանաչում, դուք տեսել եք, թե ինչպես է ձևավորվել առասպելակես հանդիպման հանրային պահանջով ձևավորված հանդիպումը, մուտքը եղել է բաց, բնականաբար կարող են լինել նաև տարբեր քաղաքական ուժերի ներկայացուցիչներ, պարզապես մտահոգ քաղաքացիներ, ովքեր եկել են ընդամենը երկրորդ նախագահից ստանան իրենց ուզող հարցերի պատասխանը։ Դե կա հանրության ինչ-որ մի հատված, որը չի եկել, բայց ցանկանում է լսել, հա, ինչ մտահոգություններ են բարձրացվել, կարող եք հայտնել գոնե ինչ-որ մի բան, որը չի խախտի, հա, փակ հանդիպման ֆորմատը, եթե այսպես ձևակերպելու լինենք։ Դե բոլոր մտահոգ քաղաքացիների համար օրակարգը բնականաբար պարզ է։ Կա այս պահին իշխանություններ, որոնք ամեն օր Հայաստանը տանում են կործանման, դրա դեմ նառնելու ուղիներ փնտրում են բոլոր մտահոգված քաղաքացիները։ Այս պահին այդ քաղաքացիները հնարավորություն են ստացել իրենց հարցերը պատասխանները ստանալ ուղիղ երկրորդ նախագահից։ Հարցերի շրջանակը ու դրանց պատասխանները կրկնում եմ ես իրավասությունը։ Կոնկրետ օրակարգ կա, կոնկրետ գործողությունների ծրագիր կա, այսինքն սպասել ինչ-որ գործողությունների։ Ես ասում եմ, երբ որ գործողությունների պլանը վերջնական լինի ու դրանք լայն հասարակության համար լինեն, բնականաբար հանդիպման ֆորմատը շատ ավելի լայն կլինի ու մենք քանի որ օրակարգը պետք է լինի այնպիսին, որ գնացվի իշխանապողության ենթադրենք, դրա համար լրացուցիչ ավելի մեծ ֆորմատով, ավելի հանրային մեծ զանգվածների համար կլինեն հայտարարություններ։ Խորհրդարանի դիմաց, երբ ակցիա էր իրականացվում, Ռոբերտ Քոչարյանի երկրորդ նախագահի աջակիցները նշում էին, որ իրենք պիտի գնան Ռոբերտ Քոչարյանի հետ հանդիպեն, որովհետև երկիրը պիտի այսպես իրենց ձևակերպմամբ տեր ունենա եւ այլը եւ այլը։ Հիմա այս հանդիպումից ի՞նչ հետևություններ արեցիք։ Ռոբերտ Քոչարյանը պատրաստ է ինչ-որ գործողություններ արել իր հնարավորության այսպես չափ։ Ես հասկանում եմ, որ լծակները իշխանության ձեռքում են կենտրոնացած, բայց ինքը որպես նախկին նախագահ ի՞նչ է անելու, թեկուզ աջակիցներին համախմբելու համար։ Սակայն մի փոքրիկ նկատառում, նախագահ Քոչարյանը չի հանձնվել, նախագահ Քոչարյանը շարունակում է